Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի հարգելի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մասնակցեցին քննարկմանը, հարցեր տվեցին, հարցադրումներ արեցին, բայց հայտնի հանգամանքների բերումով տենց քննարկումը մի տեսակ կիսատ ստացվեց, եւ ես ուզում եմ ընդունել իմ մեղքը, ըստ ամենայնի տարիքը իրենը ասում է, եւ ես լրացուցիչ իմ կոմունիկացիոն հմտությունների վրա աշխատելու անհրաժեշտություն ունեմ, որովհետեւ ես երեկ ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով, խնդրում եմ, մեզ մեկը բաշխեք, էլի, ընդամենը ուզում էի ասել, որ հաշվի առնելով ընդդիմության զգայունությունները, չեմ ասում կտրիչ Ներսիսյան։ Ասեցի ես բաշխ։ Էդ էլ Մարդը ասեց, ես մեկը բաշխենք։ Այսինքն ոչ թե ասում եմ, այլ չեմ ասում։ Այս մարդիկ թողեցին, նեղացան, գնա, բայց ես իրանց չեմ մեղադրում։ Ես ըստ ամենայնի իմ միտքը լավ չձևակերպեցի։ Այսօր անկեղծ ասեմ, այ Ռուբեն Ռուբինյանը վկա։ Այսօր որոշել էի, որ եզրափակիչ խոսքում գալու եմ, ասելու եմ Գարեգին Բ, մեկ էլ ասի կարող է ՔՊ-ն սկսի։ Ասել եմ Ռուբեն։ Եվ վստահաբար կսկսեր։ Ուզում էի ասեի Գարեգին Բ կամ ուրիշ ավելի ուրիշ ձևակերպումներ, որ եւ ասեի հարգելի ընդդիմություն, այ որպես կարմիր գորգ այս արտահայտությունը փռում եմ ձեր ոտքերի տակ եւ վերադարձեք խորհրդարան, դա էլ չթողեցին որ ասեմ, էդ էլ չթողեցին որ ասեմ։ Եվ հիմա, հարգելի գործընկերներ, ամենահետաքրքիրն հենա, այս ընդդիմությունը, հարգելի ընդդիմությունը, էս ինչ լեգիտիմության թեմա է առաջ քաշում։ Ժողովուրդ ջան, լեգիտիմ չի։ Ասել եմ դեռ նախորդ գումարման խորհրդարանի վերջում, վայր դրեք ձեր մանդատները, հրապարակը սպասում է ձեզ, հեղափոխություն արեք, ժողովուրդ ջան։ Ավելի լավ հեղափոխական իրավիճակ, քան ոչ լեգիտիմ ընտրությունը, ոչ լեգիտիմ իշխանությունը չկա։ Դա դրախտ է ցանկացած ընդդիմության համար։ Ձևերն էլ ցույց ենք տվել, գնացեք Գյումրիից, քայլելով կամ վազելով կամ այն մի ընդդիմությունը բանից էր գնաց, տարբեր կողմ, չորս կողմերից էին գնացել, չգիտեմ, նստեք այն աթոռին, նստեք այն, գնացեք հեղափոխություն արեք։ Էս ինչի մասին է խոսքը։ Այդ ես ընտրություններից առաջ եմ կեղծվել են ընտրությունը։ Այդ ում ձայնն է կեղծվել, ասել եմ հրապարակ կոչ եմ, ես եմ կոչ արել ժողովրդին դուրս գալ եւ հեղափոխություն անել։ Բա եթե էս ինչի են այս մարդիկ անդադ չեն կողմնորոշվում, գնում են, գալիս են, դուրս են գալիս, ներս են մտնում, որովհետեւ այս մարդիկ լեգիտիմության խնդիր իրանք ունեն։ Իրանք այս դահլիճում տիրոջ կարգավիճակ չունեն, իրանք հասկանում են, որ տնվոր են գործուղված ինչ որ մի միսիայի մասին ու գիտեք, իրադարձությունները արագ են զարգանում, չի գալիս հանձնարարականը ինչ անել, չեն կողմնորոշվում, գնում են, գալիս են, գնում են, գալիս են։ Ես կարծում եմ, բայց սա իրանց պրոբլեմը չի, սա մեր պրոբլեմն է, սա Հայաստանի Հանրապետության պրոբլեմն է, եւ ես կարծում եմ, որ այս ընտրությունը կամ մանդատները վայր դրեք եւ զբաղվեք հեղափոխությամբ, կամ եկել եք, նստեք, աշխատեք, ամեն բառի վրա նեղանալ գնալը չեմ կարծում, թե ուժեղության նշան է։ Այստեղ իհարկե ամենա քննարկված, քննարկում շատ ակտիվ չեղավ, ես չեմ հիշում, գիտեք, որ այսքան երկու օր տևի կառավարության ծրագրի քննարկումը, ճիշտ է, չեմ ստուգել, բայց գոնե տպավորություն, էդ եմ ասում, տպավորությունների մակարդակում այս ամենակարճ քննարկումն է կառավարության ծրագրի, նախ այս չորրորդ ծրագիրն է, որ այո, չորրորդ ծրագիրն է, որ մենք քննարկում ենք, բայց քննարկվող հարցերի մեջ էլի Հայաստանի այս առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված հարցերը որոշակի դերակատարում ունեին։ Ընդդիմության ներկայացուցիչը ասում է, ձեր իդեալը բանի հոգևորականի Նավասարդ Կճոյանն է եւ դուք ուզում եք նրա միջոցով։ Ես ձեզ ուզում եմ ուղիղ ասել, եթե Գարեգին Բ-ն Հերիք ա։ Կամ Կտրիճ Ներսիսյանը։ Արեք դե, ժողովուրդ, մի արամ արեք։ Չէ՞։ Չէ՞։ Տրամաբանությունը կոտրվեց։ Պարոն Ղազարյան, ձեզ նկատողություն և նախազգուշացում։ Շատ լավ։ Եթե ընդունի այդ օրակարգը, ես այս ամբիոնից հանդիսավոր կերպով ասում եմ, որ ես կնստեմ և իր հետ կքննարկեմ ամենայն հարգանքով այդ օրակարգը։ Ես չեմ ասել երբեք, որ գիտեք ինչ, կան մերոնքականներ և կան ոչ մերոնքականներ, որոնց մի մասը կարա բարեվարքության կանոնները պահի, մյուս մասը չպահի։ Ես միշտ ասել եմ, և ի միջայլոց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգը հստակ ձևակերպված է։ Բարեվարքության կանոններ և այդ կանոնները պահելու հստակ մեխանիզմներ։ Ես ավելին, աշխատանքային մակարդակով ասել եմ, որ ես այո, կարծում եմ, որ նաև պետությունը կարող է ելքի որոշակի ճանապարհ ապահովել նման բոլոր հոգևորականների համար։ Բայց խոսքը, այո, մեր ազգային արժեքների պահպանության մասին է, որովհետև մեր ազգային արժեքները դեֆորմացված են հենց այդ փաստի բերումով։ Մենք ոնց կարանք, ժողովուրդ, լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ, քաղաքական, մենք ոնց կարանք հանդուրժենք, որ մեր սրբություն սրբոցը ախտահարված է։ Դա լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ։ Ուզում եք վեհափառ ասենք, ուզում եք Գարեգին Բ ասենք, ուզում եք Կտրիճ Ներսիսյան ասենք, ինչ ուզում եք ասեք, այդ ամեն ինչից անդին կան փաստեր, որոնց մասին գիտի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի և յուրաքանչյուր հավատացյալ։ Այդ լեգիտիմության խնդիրը տեղ է, լեգիտիմությունը գերկարևոր հարց է։